Սայք հեռուստաընկերության եթերում կրկին Մեդինֆոյի թողարկումն է։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրի բժշկական կենտրոնի վնասվածքաբան օրթոպեդ Ջոն Կարապետյանին։ Բարև ձեզ, բժիշկ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն ձեզ հրավերքի համար։ Նախ ցանկանում եմ խոսել վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի բաժանմունքը ինչպիսի ծառայություններ է մատուցում։ Վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի բաժանմունքում մատուցված ծառայությունները կարելի է բաժանել երկու խմբի՝ հենաշարժական համակարգի տրավմաների վնասվածքների հետ կապված միօգություն եւ մյուսը դա ձեռքբերովի կամ տրավմաների հետևանքով մնացորդային երևույթների շտկման, այսինքն օրթոպեդիայի հետ կապված մեր պացիենտների բուժումը։ Ուրեմն տրավմաների հետ կապված կատարում ենք ոսկրային համակարգի, մկանների, ճլերի, կապանային ապարատի տրավմաների վերականգնում, վնասվածքների վերականգնում ժամանակակից, հնարավորինս ժամանակակից մեթոդներով, օգտագործելով ժամանակակից սարքավորումներ, կոնստրուկցիաներ։ Մյուս ծառայությունը օրթոպեդիկ ծառայությունը մեր, որը բավականին արդեն վերջին տարիներին ակտիվացել է, հատկապես վերջին տարիներին, կատարվում է հենաշարժական համակարգի խնդիրների երկրորդային լուծման բուժական միջոցառումները, վիրահատությունները, դրանք կարելի է բաժանել մի քանի մասի։ Դրանք, օրինակ, արհեստական հոդերի տեղադրում, էնդոպրոթեզավորումները, որը կատարվում է արդեն մոտ 20 տարի եւ ավելի մեր կենտրոն քաղաքում, շարունակությունն է Գյումրի կենտրոն Գյուլբենկյան հիվանդանոցում, հիմա արդեն կատարվում է Գյումրի բժշկական կենտրոնում։ Արթրոսկոպիկ վիրահատություններն է, որը համեմատաբար երիտասարդ ճյուղ է մեր կենտրոնում, մոտ 3 տարի ինչ արդեն ծավալել ենք եւ աստիճանաբար զարգացնում ենք այդ ուղը, այդ ուղությունը, որն իրենց ներկայացնում է փոքր կտրվածների միջոցով հոդերում առաջացած խնդիրների վերականգնման, հեռացման կամ թեկուզիև ախտորոշիչ նպատակներով հոդերի զննման միջամտություններ, վիրահատություններ, առավելությունները այն է, որ կարճ վիրահատական ընթացք, կարճ հետվիրահատական ընթացք եւ հիվանդների ավելի ակտիվ ռեաբիլիտացիոն շրջանով շուտ վերականգնում։ Ուղություններից մեկը նաև դեֆորմացիաների ուղումն է, տարբեր հատվածների, տաստակի, ոտնաթաթի, վերջույթների, ձեռքբերովի եւ բնածին արատների ուղումներն են, որը նույնպես բավական մեծ ծավալով կատարվում է մեր կենտրոնում լավ արդյունքներով։ Ձեր թվարկածից պարզ է դառնում, որ բավականին ծանրաբեռնված բաժանմունք է։ Տարեկան կարելի ասել մոտ 400-ի համաներում վիրահատություններ կատարվում է մեր բաժանմունքում։ Համավարակը որքանով ազդեց բաժանմունքի գործունեության վրա։ Ասեմ այսպես, սկզբնական շրջանում շատ չէր տարբերությունը, հատկապես պլանային վիրահատությունների հետ կապված, բայց համավարակի ակտիվացման ընթացքում ունեցանք մի շրջան, երբ պլանային վիրահատությունները պետականորեն արգելվեց կատարել, այդ ընթացքում որոշչապով հիվանդների, պացիենտների հոսքը նվազեց, բայց այս վերջին ամիսներին արդեն հոսքը ակտիվացել է եւ ամբողջ ծանրաբեռնվածությամբ աշխատում է։ Իսկ մտավախություն չկա, որ կրկին կնվազի, քանի որ արդեն մի քանի օր է, ինչ Գյումրի բժշկական կենտրոնի COVID բաժանմունքը նորից բացվել է։ Ճիշտ եք նշում, արդեն կարելի ասել ամբողջ ծավալով COVID բաժանմունքը անցել է իր գործառույթներին, որի հետ կապված այս պահին դեռ չունենք որևիցե արգելքներ կապված վիրահատությունների սահմանափակման հետ, բայց կասեմ հետեւյալը. հիվանդանոցային մահճակալների սահմանափակման եւ մի մասը COVID կենտրոնին տրամադրել հետ կապված ունենք մահճակալային ռեսուրսների խնդիր, որի հետ կապված վիրահատությունների պլանավորումը, հերթականությունը եւ հիվանդների ստացիոնարում կացության դեպողությունը մաքսիմում կրճատելու հետ կապված փորձել ենք ծավալը չփակասեցնել, իհարկե, եթե պետականորեն չարգելվի պլանային վիրահատությունը։ Արցախյան պատերազմի ժամանակ կամ հետ պատերազմյան օրերին ինչպիսին էր բաժանմունքի ծանրաբեռնվածությունը։ Արցախյան պատերազմի բուն ընթացքում բաժանմունքի ծանրաբեռնվածությունը մեծ չէր,
մեծ չէր, հիմնականում ստացիոնար բուժվող հիվանդները քիչ էին, բայց Արցախյան պատերազմի, կարելի ասել ամբողջ ընթացքում բաժանմունքից եւ կասեմ նաեւ հիվանդանոցից ունենք բժիշկների թիմ, ինչպես նաեւ բուժքույրերի թիմ, որոնք կարելի ասել ամբողջ ընթացքում ունեցել են քնին, որոնք մասնակցել են այդ պատերազմի ընթացքում հիվանդներ վիրավոր զինվորների բուժօգնությանը։ Հիմնականում ունեցել ենք և Ստեփանակերտում, և Հայաստանի հարավային հոսպիտալներից մեկում։ Այսինքն բուժօգնությունը ոչ միայն Գյումրի բժշկական կենտրոնում է կազմակերպվել, այլև ունենք անձնակազմ, որոնք գտնվում էին ավելի մոտ, կարելի ասել, պատերազմի կողմ, որից հետո սկսվեց երկրորդ էտապային վիրահատությունների, որոնք արդեն բավականին սկսեց ակտիվացնել նաև Գյումրի բժշկական կենտրոնում, պայմանավորված ինչով մեր տարածաշրջանի շրջանի վիրավոր տղաները ավելի նպատակահարմար և ավելի հարմար էր տան մոտ գտնվող կենտրոններից մեկում իրենց շարունակական բուժումը ստանալ։ Ամիսներ անց սկսելով մեր մոտ ակտիվացավ երկրորդ էտապային վիրահատությունները, դեռևս ունենք։ Հիմնականում ինչ տիպի են այդ վնասվածքները։ Վնասվածքները կարելի ասել մեծ ամասնությամբ ականապայությունային վեգորային վնասվածքներ են, մեծ տրավմատիզմով, մեծ, որոնց հետ կապված, որ տվյալ պացիենտների հետ կապված բուժումը սկսվում էր, ասենք, եթե ոսկրերի կոտրվածքներ կար արտաքին ֆիքսացիոն ապարատների տեղադրումով, պապուկյու սվածկային արտերի անոթների վերականգնումով, վերքերի կարգավորում, որից հետո երկրորդ էտապով արդեն սկսվում էր դեֆեկտների վերականգնում, ոսկրերի արդեն ճիշտ համադրում և հնարավորինս ապարատների հեռացում և ներբեռնող, այսինքն պաբրոժնոյ օստեոսինթեզ, այսինքն հարթակներ, պտուտակներ, ինտրամետուլյար մեխերի կիրառմամբ, որը հիվանդին հետագա բուժումը ավելի և ռեհաբիլիտացիան ավելի էֆեկտիվ է, հիվանդի ընթացքը և հարմարավետության համար նույնպես։ Իսկ մասնագիտական համագործակցություն թե մայրաքաղաքային կլինիկաների, թե արտասահմանյան մասնագետների հետ այս ընթացքում եղել է։ Շատ լայն կապեր ունենք, շատ ճերմ ընկերական հարաբերություններ ունենք, ասեմ, եթե Երևանյան բոլոր մեր կոլեգա կենտրոնների հետ, օրտոպեդիա և վնասվածքաբանության բոլոր բաժանմունքների հետ։ Լայն կապեր ունենք նաև հիմնականում, ասեմ, քաղաք Մոսկվայի մեր ընկերների, գործընկերների հետ, որոնց հետ համատեղ ունենք կազմակերպած արդեն երկու կոնֆերանս, միջազգային մասնակցությամբ երկու կոնֆերանս, մոտ 40-ի չափ մասնակիցներ, ինչպես Գյումրի, Երևանի, Հայաստանի տարբեր շրջանների, այդ թվում նաև Ղազախստանից, Վրաստանից և Ռուսաստանից մասնակիցներ ենք ունեցել, դասախոսների հետ կապված մասնակցություն և դասախոսություններ անում են, ինչպես արտասահմանից ժամանած մեր կոլեգաները, այդպես էլ տեղի մեր փորձված հմուտ մասնագետների կողմից։ Կրկին վերադառնալով Արցախի պատերազմի մասնակիցների բուժման ընթացքին, ամբողջությամբ պետական աջակցությամբ է այդ ամենը ընթանում։ Ուրեմն տեսեք, այն ինչ կապված է պատերազմի հետ, պետությունը հոգացությունը լրիվ վերցրել է իր վրա։ Այսինքն պատերազմի ընթացքում ցանկացած խնդիր, ինչ ունեցել են պատերազմի մասնակիցին, որներ, կամավորներ կամ ինչ-ինչ պատճառներով պատերազմի վայրում գտնվող մեր քաղաքացիները, մեր զինվորները, այդ բոլոր խնդիրները պետությունը հոգում է, եւ որից է ֆինանսական խնդիր չկա։ Հատուկ ուշադրություն դարձվում է, ասենք, նաեւ զոհվածների ընտանիքի անդամներին։ Զոհվածների ընտանիքին դե բնականաբար մարդկային գործոնը միշտ կա, ուշադրություն կա բոլոր պացիենտների նկատմամբ, բայց մի փոքր ավելի հոգատարություն կարելի ասել ավելի բարձր է, հատկապես իրենց նկատմամբ։ Տեղում պրոթեզավորման գործընթացը ինչպես է կազմակերպվում։ Ուրեմն կազմակերպվում է ինչպես և Երևանի կարելի ասել գրեթե բոլոր կենտրոններում, Հայաստանում կա շատ որակյալ իմպլանտներ, էնդոպրոթեզներ, ներկրող կազմակերպություններ, ընկերություններ, որոնց հետ համագործակցելով հիվանդին պատրաստում, վերջնական հետազոտում և պատվիրում ենք իմպլանտները իրենց տեղադրման բոլոր գործիքներով, գալիս տեղադրում, ուղարկում ենք հետ, որպեսզի Երևանի մեր ընկերները նույնպես։ Նման դեպքերի թվի ավելացում ունենք։
ունենք, տենդենց ունենք վիրատություններից ավել ավելացել է քանակը։ Մոտ տարեկան 30 եւ ավել վիրատություններ արդեն մեր ժամանակում մեր կենտրոնում կատարվում։ Իսկ բացի Արցախյան պատերազմի մասնակիցներից պետությունը նաեւ այլ ուղություններով աջակցություն տրամադրում է։ Ուրեմն պետական հոգացության տակ են գտնվում սոցիալապես անապահովները, Փարոսի 28 եւ ավելի բալ ունեցող բոլոր մեր քաղաքացիները։ Առաջի երկրորդ խումբը ամբողջությամբ երրորդ խմբի հաշմանդամների մոտ որոշ սահմանափակում ներկա, այսինքն ֆինանսավորման որոշ չափեր հնարավոր է եւ քաղաքացիները իրենց հոգացության լինի։ Սոցպատետի շահառուները, անկավարժներ, դպրոցի դասատուների, բուժաշխատողների, ապահովագրություն ունեցող բոլոր քաղաքացիների մոտ ֆինանսավորման հարցը կարելի ասել արդեն ամբողջությամբ կարգավորված վիճակում։ Մի փոքր կարող ենք բացել վնասվածքները հիմնականում ինչ տիպի են, ինչ տեսակի են, պայմանավորված սեռով, տարիքով։ Ուրեմն կասեի նաև տարբա եղանակների և կլիմայական վիճակների հետ կապված ունենք որոշակի պացիենտների կասեի տարիքային և տեսակավորման հարցով։ Ձմեռվա սառածուրտ եղանակներին ավելի շատանում է տարիքով հիվանդների և վթարների հետևանքով տուժվածների, պացիենտների քանակը, իսկ ավելի տաք և շոգ եղանակներին կախված շինարարությունների, արտադրական գործունեությունների ակտիվացման հետ այդ եղանակներին ավելի շատ ավելանում է արտադրական վնասվածքները։ Հիմնականում ավտովթարների հետ կապված շատ են դեպքերը Գյումրի բժշկական կենտրոնում, մեր տեղեկություններով միշտ ունենք ավտովթարով հիվանդներ։ Ցավալի է, բայց ցավալի։ Գոչը հորդորը ոնց որ այնքան էֆեկտի ունենում մեր քաղաքացիների, որ զգուշ լինեն փողոցում մեր տեղեկության ժամանակ, որպես եթե բախտ ելքեր պատահարներից հեռու լինեն։ Առաջիկայում ինչպիսի ծրագրեր են նախատեսում բաժանմունքը։ Բաժանմունքի ծրագրերը միշտ մեծ են և շարունակական, տեխնիկական, վիրահատությունների ծավալի, նորարարության ընթացքը միշտ կա, ժամանակակից վիրահատությունների տենդենց միշտ ունենք կատարելու, ինչպես նաև մեր գիտական աշխատանքների շարունակականությունը դեռևս մեր մոտ չի սպառվել, կախված COVID-ի հետ, COVID-ի հետ ակտիվացման հետ նախորդ տարի մենք ունենք եւս 3 կոնֆերանս, որը հասկանալի պատճառներով հետաձգվել է, բայց այս տարի նախնական արդեն սեպտեմբեր ամսին ունենք մեր հաջորդ ոտնտատիվ վիրաբուժության հետ կապված գիտապրակտիկ մեր կոնֆերանսի նախնական պլանավորված ունենք։ Բացի կոնֆերանսներից նաև վերապատրաստումներ, մշտական վերապատրաստումների մեջ գտնվում ենք մեր բժիշկներով արտերկրում, Եվրոպայում, Ռուսաստանի Տաշնությունում, ինչպես նաև քաղաք Երևանում ժամանակ առ ժամանակ վերապատրաստումներ անընդհատ լինում, որպես միշտ տեղեկացված լինենք համաշխարհային բժշկության մեր ճյուղի զարգացման հետևանքներից։ Ուզում եմ հասկանալ, որպես արդեն հա պացիենտ, Գյումրի բժշկական կենտրոնի վնասվածքաբանության բաժանմունքը հագեցած է բոլոր այն տեխնիկասարքավորումներով եւ մասնագետներով, որպիսի հիվանդը այլևս մոռանա, չգիտեմ, Երևանյան կլինիկաներ այցելելու մասին։ Կասեի հետեւյալը. Տեխնիկապես գրեթե ամեն ինչով ապահովված ենք։ Ունենք այսինքն ռենտգենսկոպ, մեր վիրահատական արդեն 2 տարիներ արթրոսկոպի հետ կապված վիրահատություններ կատարում ենք, ունենք կորտիկակազմը գրեթե ամբողջությամբ համալրված, հիվանդանոցը հագեցված է նաև կատե MRT, հիմա արդեն ունենք կոնտրաստ կատե սարքը, որը մեր ախտորոշման և հետագա բուժման ընթացքի համար շատ կարևոր ձեռք բերում է։ Կարելի ասեմ, ամեն ինչով ապահովված ենք, որևիցե տեխնիկական հարց չունենք, որի հետ կապված հիվանդներին կարող է ուղարկենք այլ կենտրոն կամ այլ տեղ հետազոտման կամ բուժման։
Շնորհակալություն հետաքրքիր ու բովանդակային զրույցի համար, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր տաղավարում հյուրընկալել էին Գյումրի բժշկական կենտրոնի վնասվածքաբան օրթոպեդ Ջոն Կարապետյանին։ Ամենամեծ նվերը, որ կարող ենք պարգևել մեր ընտանիքին ու շրջապատին, դա մենք ենք առողջ վիճակում։ Եղեք առողջ, կհանդիպենք։